Ինձ բռնեցի այն մտքի վրա, որ այսօրվա դրությամբ Հայաստանում մանավանդ ծառայությունների մատուցման ոլորտում այլևս գնով կամ որակով կոնկուրենցիայի մեջ մտնելը չի ստացվում։ Հիմա հաշվի առնելով, հա, պոտենցիալ կլինի B2B թե B2C գործընկեր, հաճախորդը ավելի պահանջկոտ է ու քեզանից ակնկալում է լավ սերվիս։ Քեզանից ակնկալում է, որ ինքը, օրինակ, հա, երբ մարդ դուռը բացում է ու հայտնում է Spring Creative Network-ում, գիտի, որ պետք է տենա ժպիտներ, պետք է տենա ծանոթ դեմքեր, որ շատերին կարա նաև գրկի։ Պետք է մի հատ մինչև կլինի նկարանում, թե հանդիպում, մի հատ սուրճ խմի։ Այսինքն, ու քանի որ, հա, գործ ունենք նաև նկարումների հետ, մարդիկ մի քիչ լարվում են, մի քիչ իրանց պետք են հարազատ մարդիկ, պետք է լավ միջօր, պետք է իրանք կարողանան իրանց նպատակին հասնեն։ Դա կլինի, հա, ինչ որ նկար միջոցով կոնտենտ ստեղծել, թե կլինի ինչ որ սոցցանցերի կամ YouTube-ի առաջխաղացում եւ այլն։ Այսինքն մարդուն պետք է, որպեսզի մենք տանք այն հնարավորություն, ինքը էլ ավելի լավ անի իր գործը, որը ընդհանուր առմամբ այդ իմ ասած սերվիսի բաղադրիչներից է։ Գինը, որակը այս պարագայում անգամ գնում են երկրորդական պլան։